Աստված կարդանք Աստծո խոսքից Հովանու ավետարանից 16-րդ գլուխ։ Այս անգամ ընթերցենք 5-ից 15-րդ համարները։ Ծային հիմնական հատվածն է, որի վրա կառոծված է մեր քարոզաշարքը՝ Ստեփանոդագա շափատների ընդհացքում շարունակ ընթերցելու ենք այս հատվածից։ Եվ այսօր էլ կարդանք Հովանու 16 5-ից 15։ Հիմա ես կերթամ զիս ղրկողինքով եւ ձեզ մեքնալ չի հարցներ ինձ թե ուր կերթաս։ Բայց որովհետեւ այս բաները ձեզ խոսեցա, ձեր սրտերը տրթմությունով լեցվեցան։ Բայց ես ճշմարիտ ասում եմ ձեզ, լավ է ձեզ, եթե ես երթամ, քանզի եթե ես չերթամ, մխիթարիչը ձեզ չի գար բայց եթե երթամ զանիկա դես պիտի ղերկեմ եւ ինք երբ գա աշխարը պիտի հանդիմանեմ եղքի համար եւ արթարության համար ու դատաստանի համար մեղքի համար որինց չեն հավատար արթարության համար որ ես իմ հորսկով կերթամ եւ ալզիս պիտի չտեսնեք եւ դատաստանի համար որ այս աշխարին իշխանը դադապարտված է Ձեզ ստակավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կկրնար տանել։ Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդի ձեզ։ Васнзи ոչ թե ինքն իրեն պիտի խոսի, հա բայց ինչ որը լսե զայն պիտի խոսի ու գալիքները ձեզ պիտի պատմեմ։ Անեկազիս պիտի փարա որը, васнзи իմինես պիտի արնեն ու ձեզ պիտի պատմեմ։ Այն ամեն բաները, որոնք հայրը ունի, իմս են, անոր ամառ Ձեզսի թե իմինես պիտի արնե ու Ձեզ պիտի պատմե։ Ամեն։ Սա Տեր Հիսուսի մկնությունն է, թե ինչու համար նա պետք է գնար աշխարից։ շատերիս ծվում է եթե Հիսուս ֆիզիկապես մեր մեջ լիներ ամեն բան այլ կլիներ տարբեր կլիներ ավելի հանգիստ կլինեինք ավելի ապահով կլինեինք ավելի վստահ կլինեինք ավելի ուրախ կլինեինք ավելի համրցակ կլինեինք ավելի սուրբ կլինեինք բայց հավատացեք եթե Հիսուս իր երկրի վրա մնալով Ավելի շատ օգուտ ունես՝ տար։ Նա անպայման կմնար։ Սակայն Հիսուսի երկինք գնալը նույնքապ կարևոր էր, որքան իր երկիր գալը։ Եվ այս խարոզաշարքի ընթացքում պետք է համոզվենք դրանում։ Հավատացեք, մեր կյանքերը չեն փոխվի, եթե անգամ իսկ ականատես լինեինք։ Հիսուսի այնպիսի հրաշքերն, ինչպիսիներ Ղազարոսի հարությունը կամ ծովի վրայով քայլելը, դրանք չէ որ պետք է փոխեն մեր կյանքը։ Ես բազում մարդկանց եմ ճանաչում, որոնք պատմել են, վկայել են թե ինչ ինչ տեսակ հրաշքների են ականատես եղել իրենց կյանքում։ Թե աստված ինչ հրաշքներով փրկել է իրենց։ իրենց իրենց բարեկամներին շատ մարդիկ վկայում են դրա մասին։ Երբ որ դու խոսում ես, թե հավատում ես աստծուն, հարցնում ես, մարդիկ ասում են, այո, ինչպես կարող եմ չհավատալ, երբ ու պատում են ինչ որ հրաշքներ որ տեղի են ունեցել իրենց կյանքում։ Բայց երբ որ նայում ես մարդու կյանքին, Տեսնում ես, որ նրա կյանքը փոխված չէ։ Նա շարունակում է ապրել իր նախկին կյանքը։ Իր հրաշքի ականատես լինելը ոչինչ ոչ չի փոխել իր կյանքում։ Նույն մարտն է, նույն առաջվա ապրելակերպով, մտածելակերպով, նույն առաջվա գաղափարներով, նույն առաջվա հայերեն լեզուն, նույն առաջվա գրեիք խոսքը։ Բայց հավատում եմ, որ Աստված կա ինչու որովհետև հրաշք է տեսել Հիսուսի աշխարգալը նպատակ չեր ետապնդում մարդկանց համոզելու որ Աստված կա ընդհանրապես Աստված իր արջև նման խնդիր չի դրել Աստված սուրբ գրքում երբեք չի փորձում մարդկանց համոզել որ ինքը կա միայն խնդիր չկա դրված Աստծո առաջ։ ᓱլ դիր կա սկսում է հայտարարությամբ, որ սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Նա կա, նա գոյություն ունի։ Դա փաստելու կարիք չկա, որովհետև միայն ույրը, միայն ամբարտավան մարդը, որ իր շայրից չի բխում, Աստծո գոյության հավatալը նաև որ մերժում է Աստծո գոյությունը։ Եվ Հիսուս այսպիսի հարց չի դրել իր արչեվ։ Բայց Հիսուսի կարևորագույն խնդիրը մարդու մարդկային հոգու փրկությունն է եւ մարդկային կյանքի փոփոխությունը։ Սա է Աստծո արչեվ դրված գլխավոր խնդիրը՝ քո հոգու փրկությունը եւ քո կյանքի փոփոխությունը։ Այո Հակոբոս արակալն ասում է որ դեվերնել են հավատում աստողությունը ասում է եթե դու հավատում ես որ Աստված կա լավ է ասում դեվերնել են հավատում չարնել է հավատում սատանանել է հավատում եւ ավելին ասում է սարսափում են ի տարբերություն շատ մարդկանց որոնք որ հավատում են որ Աստված կա բայց վախ չունեն Աստծոց Ումը պետք է քո հավատը որ Աստված կա Երբ ողջ չունես Աստծո հանդեպ։ Բայց ցайլ Աստծո ուզած չափանի չջը։ Ցայլ այն կարևոր նպատակը, թե որ Աստված ուզում է։ Որովհետև մեծերն արդեն հասել են դրան։ Ավելին է Աստված ուզում այն է քո կյանքի եւ իմ կյանքի ֆրկությունը եւ փոփոխությունը։ նորոգությունը։ Սրբացումը նոր կյանք ապրելը սա է դժվարը եթե իմ կյանքը կփոխվեր Հիսուսի ծովի վրայով քայլելով Հիսուս ամենօր ծովերի վրա կքայլեր եթե իմ կյանքը կփոխվեր եթե քո կյանքը կփոխվեր թեկուզ մեկ մեռելի հարությամբ ամենօր Հիսուս մերելներ հարություն կտար։ Ինչու հիսուս գնաց։ Այս անգամ մենք ասացինք, որ Հիսուս երկինք գնաց, որpիսի ես եւ դու երկինք գնանք։ Այսօր այս հարցին պետք է պատասխանենք։ Հիսուսի տված պատասխանը մեջ ներելով որ է եթե Հիսուս երկինք չգնար Աստծո հոգին աշխարհ չեր գա Հիսուսն ասաց լավ է եթե ես երթամ, քանզի եթե ես չերթամ մխիթարիչը ձες չի գար, բայց եթե ես երթամ, Զանիկա ձες պիտի ուղարկեմ։ Եթե ես չգնամ երկինք, մխիթարիչը ձες չի գա։ Մխիթարիչը Սուրբ հոգին է։ Եթե ես չգնամ երկինք, Սուրբ ոգին աշխար չի գա եւ լավ է որ ես գնամ։ Բարի է որ ես գնամ, թեև աշակերտները տրտմած էին, աշակերտները տխրել էին, աշակերտերի սրտով չեր Հիսուսին երկինք գնալը։ Երբ նա հայտարարեց, որ ես երկինք եմ գնում, աշակերտները տրտմեցին, բայց Հիսուսն ասում է՝ լավ է որ ես երկինք գնամ։ Պետք է որ ես երկինք գնամ։ Լավ է ձեզ համար որ ես երկինք գնամ։ Աստված բաներ է անում մեր կյանքում որոնք որ ու, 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 մենք սկզբում չենք հասկանում եւ տխրում ենք, տրտմում ենք դեպքեր են տեղի ունենում մեր կյանքում, կորուստներ են ունենում մենք մեր կյանքում, որ սկզբում չենք հասկանում ինչու՞ ამաժ եւ տխրում ենք։ ไหนքու անցյալին ի՞նչ կորուստներ ես ունեցել։ Եվ որքան է տրտմել այդ կորուստներից համար։ Բայց Աստված ամեն բան Բարի գործակիցի անուն նրանց համար ովքեր իրեն սիրում են։ Եderive թե պետք էր որ այդ կորուստը լիներ քո կյանքում, որ դու այսօր ընդունեիր Սուրբոքին։ Եայ վան մեր հոգու խորքում այնքան բանկա լծված այնքան ը աշխարհային երկրավոր կյանքի հարստություններ մեր կարծիքով հարստություն իրականության մեջ հնարավորային աղբ լինի եւ ընդհանրապես ամեն ինչ աղբ է եթե այն գრავում է Աստծո հոգու տեղը դրա համար պետք է երբեմն կորուստներ ունենալ եր, երբեմն պետք է փարկտալ Աստծուն մեր ունեցած կորուստների համար եթե անգամ այդ կորուստները մեզ համար շատ թանկ են եղել որովհետեւ տեղը ուրիշ բան պետք է տա Աստված Այս դեպքում Հիսուսն ասաց՝ լավ է ձեզ համար, որ ես երկինք գնամ։ Որովհետև եթե ես եթ չգնամ, Սուրբոքին չի գա աշխար։ Հիսուսի աշխարից հեռանալը Աստծո փրկության ծրագրի կարևոր մասն է կազմում։ Այն եղել է Աստծո նախասահմանության կարևորագույն մի երվակը Սուրբ Հոգու երկիր գալը Սրա նախապատմությունը մեզ տեսնում ենք դեր աստվածաշնչի առաջին համարների մեջ Որի մասին այսօր մեր եղբայրը իր աղօթքի մեջ հիշատակեց Եվ ես ցանկանում եմ ընթերցել այդ հատվածը ծընդոց գրքից առաջին գլուխ առաջին 3 համարները Սկիզբն աստված երկինքն ու երկիրը ստեղծեց Երկիրը անձև ու պարապեր եւ անդունդի վրա խավար կար Եվ աստծո հոգին ջուրերի վրա շարժեր Աստված ասաց՝ լույս լինի, եւ լույս եղավ։ Տեսնում ասված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Աստո Արարատ երկինքն ու երկիրը ինչի մասին, որ մենք կարդում ենք առաջին համարի մեջ։ Եվ այն երկինքն ու երկիրը, որի մասին որ կարդում ենք երկրորդ համարի մեջ, լիովին տարբերվում են իրարից։ Երկրորդ համարի մեջ մենք տեսնում ենք, որ այդ երկիրը քաոսի էր վերածվել։ Այդ երկինքը քաոսի էր վերածվել։ Ավերացություն էր տեղ ունեցել խաբար էր տիրում երկրիս վրա եւ որովհետեւ այդ կաոսային կյանքը այդ խավարը ծրվի եւ պատարիալ ներդաշնակության գա աստված հարկamarեց իր հոգին ու արկելու որովհետեւ նա շրջի երկրի վրա առարելու համար, ստեղծելու համար նոր ստեղծագործություն։ Սուրբ ոքին ASCII ստեղծագործության մեջ իր կարևորագույն դերն ու նշանակությունը ունեցել։ Որի մասին սուրբ ղիկը մեծ շատ բան չի հայտնում։ Միայն այս 1-2 խոսքերն են որ վկայում են, որ Սուրբ ոքին մեծ горծը ունեցել։ Երկրագնդի դիեզերքի արարչագործության մեջ մենք հասկանում ենք այս հատվածից որ Սուրբ ոգին գործել է այն ժամանակահատվածում երբ Աստծո ստեղծած երկինքն ու երկիրը ինչ-ինչ պատճառներով վերածվել էր քաոսի հետո մենք Սուրբ Գրքում սերտում ենք հասկանում ենք որ այստեղ տեղի էր ունեցել Աստծո հրեշտակների մի մեծ խմի մեջ բազմության ըմբոստացումը ընդդեմ Աստծո, որի պատճառով երկիրը քաոսի էր վերածվել, այն է Սատանայի եւ նրա հետևորդների ըմբոստացումը։ Երբ որ հրեշտակային այս խումբը դեմ ելավ Աստծո, նրանց առաջնորդի Լուսաբեր հրեշտակի ղեկավարությամբ երկիրըս վերածվեց քաոսի։ Մեղք տեղի ունեցավ, մեղք գործվեց երկրից վրա, եւ երկրագունդը վերածվեց խավարի, անդունդի։ Որ որ կա խավար, որ որ կա քաոս, որ որ կա աներդաշնակություն, ան Դրանaskes մապաճառը մեղքն է։ Որ որ կա մեղքից ծնված քաոս, Աստված այնտեղ նորը առարելու համար ուղարկում է իր Սուրբ ոգին։ Դรามարը հոգին շրջում ջրերի վրա։ Որպիսի քաոսային երկիրը վերածեր դրախտավայրի։ ሳይスル փոքու գործը Հիմա տեսեք Հիսուս իր ծնունդով իր ապրած կյանքով իր wartapetutyam իր կատարած գործերով իր սիրով իր տարապանքներով իր մահով իր հարությամբ ստեղծեց նոր կյանք ստեղծեց նոր երկիր նոր երկինք ստեղծեց մի նոր աշխարհ աշխարհis վրա Սակայն մարդկությունը շարունակում էր ապրել խավարի մեջ։ Մարդկությունը շարունակում էր ապրել մեղքի մեջ, տարապում մեղ մեղ, էր մեղքի մեջ, մեղ, անկախ նրանից, որ Հիսուս երկրի վրա էր։ Եվ մարդիկ ականատեսը եղան Հիսուսի ստեղծած նոր աշխարհի։ Ո՞նց շնորհակալում եք։ Բայց այն օ ամենայնիվ ស្រា ականատես លինելը չេរ փոխում նրանց կյանքը។ ಅಂខամ աշակերտների կյանքը չេរ փոխվել։ Որոշ բաներ փոխվել են աշակերտների մոտ, բայց դեռ նախքին մտածելակերպ ունեն նույն նախքին ագրեսիան, հիշու՞մ եք։ Պետրոսը նորից կռիվ է տալիս, Պետրոսը նորից դավաճանում է։ Որիշները փախչում են, վախկոտ են։ Ուրիշները իրենց ազգային շահերից բացի ուրիշ բան չեն տեսնում, դեր երբ էս Իսրայելի իթակավորությունը վերականգնելու։ Կարծես թե իրենց կյանքում ոչինչ չեր փոխվել։ Եվ Աստված, արարիչ Աստված, իր Աստծային աստված, իմաստությամբ ուղարկեց Սուրբ ոգին շրջելու համար Մարդկային հոգու կործանված բեկորների վրա նրանց տալու կենթանություն Աստված ուղարկեց իր հոգուն Հիսուս ուղարկեց իր հոգուն որբիսի նա շրջի մարդկային հոգու կործանված բեկորների վրա առarelli ու ամար այնտեղ նոր կյանք Այդ նոր աշխարհը, որ Քրիստոս ստեղծեց, այն մութ գործելու համար մարդկային հոգի։ Դրա համար Հիսուսն ասում է՝ լավ է, որ ես երկինք գնամ։ Լավ է, որ ես երկինք գնամ, որովհետև եթե, եթե ես երկինք չգնամ, իմ այս արարածը, իմ այս ստեղծած նոր երկինքն ու նոր երկիրը ձերը չի լինելու։ Հիսուսն ասաց՝ երկնքի արkhայությունը մոտ է։ Մոտ է։ Բայց երկնքի արքայությունը մոտ լինելուց բացի Աստված ցանկանում է, որ երկնքի արքայությունը ձեր մեջ լինի։ Որպեսզի երկնքի արքայությունը ձեր մեջ լինի, Աստված պետք է որ Սուրբ ոգին ուղարկեր, որովհետև ուր որ կա քաոս, ուր որ կա մեղք, ուր որ կա աններդաշնակություն, այնտեղ պետք է Սուրբ ոգին շրջի, որպեսզի նորը արարվի որպեսի լույսը ծակի դրաမှာ Հիսուսն ուղարկեց Սուրբոգուն Մի քանի ճշմարտություններ Սուրբոգու վերաբերյալ պետք է լսենք այս աշտամունքին եւ Տերը կամենա մյուս គիրակի որ կարծես շարունակությունն է լինելու այսօրվա խարոզի առաջին Սուրբ Օքինը մեր քրկության մատակարարը եւ գravականը Սուրբ Օքինը մեր քրկության մատակարարը եւ գravականը Եփեսացիներ նամակի մեջ մենք կարդում ենք առաջին գլուխ 9-ից 14 համարներում մեզի հայտնելով իր կամքին խորൂർթը իր հաճության պես որ իր մեջ նախասահմանել էր որ որտեși ժամանակների լրանալու տտեսության մեջ ամեն բան ぼվանդակե քրիստոսով ինչոր երկինքը ինչոր երկրի վրա կա անով մենքալ ժառանգություն ունենք որ որոշված էր անոր նախասամանությունով որ ամեն բան իր կամքի խորութովը կգործադրվի որովհետեւ մենք անոր парքին գովությունը ըլանք առաջվնե Քրիստոսին հուսացողներս որոնում վրա դուքալ հուսացիկ Երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացալ Սուրբ Հոգին շնորհքովը կընկվեցակ, որը մեր ժառանգորդ լալուն գravakanն է, միջև Աստված մեզ հայտնեց իր կամքի խորութը։ Դեք սա իշպատիվ է։ Աստված իր խոսքի միջոցով մեզ հայտնում է իր կամքի խորութը։ Խորութ նշանակում է գաղտնիկ։ Իր կամքի խորութը Աստված մեզ հայտնեց։ Իսկ մաքեսուսն ինչ ասաց. Ձեզ տրված է իմանալ երկնքի արքայական գաղտնիքներ, այսպես ասաց Հիսուս իր աշակերտներին։ Բայց նրանց ոչ։ Այս ամեն ինչի մի մասն է, որ մենք խոսում ենք, անավาท մարդուն կարող է հնչել հիմարություն կամ անհասանելի մի բան։ Բայց Աստված իր զավակներին հայտնում է իր կամքի խորույթը, Աստված մեզ պատիվ է տալիս հայտնելու իր կամքի խորույթը իր հաճության պես, որ իր մեջ նախասահմանել է մի բան, որ իր հաճության մեջ է իր կամքի մեջ է իրեն ուր, ուրախացնում է որ նա նախասահմանել էր աստված նախ կան երկինքն ու երկիրը ստեղծել է ստեղ ոներ նախասահմանություն իր կառախագիտության հիման վրա աստված նախասահմանել է եւ աստված իր նախասահմանությունը այսօր մեզան արժաններից հայտնում է իր կամքի խորոքն մեզ բաց հայտնում Տեավորներին փրկության ծրագիրը մեզ մարդկանց համար որpիսի ժամանակներուն լրանալուն տընտեսությունը մեջ ամեն բան ಭವանդակ է Քրիստոսով։ Ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա կա, որpիսի երբ ժամանակները լրանային, Աստծո ուզած ժամանակը գար, ամեն բան Հիսուս Քրիստոսով բովանդակ է, ամբողջացնե այդ քիսավարտ գործը, այդ քաոսային գործը Հիսուս Քրիստոսով իր ամբողջականությունը բերє։ Նրանով մենք ալ առ ժարանգութ, ժարանգություն առենք, որ որոշված էր նոր նախասահմանությունովը, որ ամեն բան իր կամքին խորհուրդովը գործադրվի։ Հիսուս Քրիստոսով մենք ժարանգություն առանք, որ Աստված նախասահմանել էր մեզ համար Ջառանգություն Պողոս Արաքյանն ասում է որ ինչ ձեր մասին լսել եմ անդադար աղոթք եմ անում որբիսի Աստված լուսավորի ձեր աչքերը, ձեր մտքի աչքերը, որբիսի հասկանաք թե ինչ Աստծո ջառանգությունը ձեզ տրված ինչ այն ցանձը որ Աստված պատրաստել է ձեզ համար որ դուք չափրեք այս աշխարհում Կուրորեն խավարի մեջ քնած որ սիրտըդ լծվի ուրախությամբ որ երկրավոր կյանքի չնչին բացակայություններով, խնդիրներով, պակասություններով սիրտը չտրտմի։ Հիշելով որ դու շարանգորդ ես Աստծո Հիսուս Քրիստոսով։ Որպիսի մենք նրա Փառքի գովությունը ըլանք, առաջնե Քրիստոսին հուսացողներս։ Որպիսի դուք լինեք Աստծո Փառքի գովությունը, փառաբանությունը, դուք, որ Հիսուս Քրիստոսին հուսացիկ, որուն վրա դուք ալ հուսացիկ, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացալ Սուրբ ոգին շնորհքովը կընկվեցաք։ Եթե որ մեկը հավատում է Հիսուս Քրիստոսին Աստված Սուրբ Օքիով կնքում է նրան։ Աստված Սուրբ Օքիով մարտուն դարձնում է իր ժառանգորդը։ Իր հարստության ժառանգորդը։ Իր երկնային փարքի ժառանգորդը։ Սուրբ Օքու գործն է որpisi դարձնի ինձ եւ քեզ ժառանգորդը նրա որ մեր ժառանգորդը լալուն գրավականն է միչեւ սեփականությունը դարձնենք իր պարկին գովությանը համար այս ժառանգությունը մեզ մտակարարողը սուրբոքին է աստու ժառանգության Մատակարարողը մարտուն տվողը Սուրբ Հոգին է։ Հիսուս Քրիստոս արարեց այդ ժառանգությունը։ Հիսուս Քրիստոս կատարեց այդ փրկագործությունը։ Հիսուս Քրիստոս իր կյանքը տվեց։ Հիսուս Քրիստոս գնաց երկինք միջնորդելու մարթու եւ Աստծո միջև, սակայն այդ ժառանգության, այդ հարստության, այդ երկնային փարքի մուտքը մարդկային կյանք տեղի ունենում Սուրբ Հոգու միջոցով։ Սուրբ ոգին է որ տալիս է Աստծո փրկությունը մարդուն։ Սուրբ ոգին է որ Քրիստոս Հիսուսի երկնքի արքայությունը, երկնային արքայությունը մարդկային սիրտը ^{*} բերում։ Մարդկային հոգի է բերում։ Սուրբ ոգին է մեզ հավատացողներիս ժառանգության կնինքը։ Բոլոր հավատացողները ստանում են Սուրբ Հոգու աներևույթ կնիքը, որը դառնում է մեր փրկության գրավականը։ Աստուոխոսքն ասում է առաջին Կորինθացիներ 12 3-րդ հոմարի մեջ, ասում է՝ մեկը չի կարող Հիսուսին Տեր դարանել առանց Սուրբ Հոգու։ Որևէ մեկը չի կարող Հիսուսին Տեր դարանել առանց Սուրբ Հոգու։ Սուրբ Հոգին է, որ քեզ համոզում է, որ Հիսուսը Տեր է։ Սուրբ Հոգին է, որ քես դարցնում եմ ժառանգորդ Երկընքի մուտքը մեզ համար բացողը Սուրբ Ողին է Երկընքի դուռը փակ է նրա համար ում սրտի դուռը փակ է Սուրբ Ողքու համար Երկինքը քոնն է եթե Սահ Սուրբ Ողքունն է նա որ պատրաստ է իր այս փողիկ կյանքը Նվիրաբերելու Սուրբ Օխուն Աստված պատրաստ է հավիտենական կյանքը նվիրաբերելու նրան։ Հիսուսն ասաց. «Մի վախեցեք փոքրհոտ, որովհետև Աստված Ձեզ արkhայություն խոստացավ։ Մի վախեցեք այս փոքրիկ հոտը, փոթի համար։ Մի վախեցեք այս փոքրիկ կարողության համար, այս փոքրիկ կյանքի համար։ Մի վախեցեք այն նվիրաբերելու Սուրբ Օխուն» այն բացելու սուրբոքու համար որտեղ այդ սուրբոքին դես դարցնելու է ժառանգորդը երկնային парքի հավիտենական կյանքի Հիսուս Քրիստոսի մեջ դու կորուս չունես սուրբոքով մեկը կորուս չի ունենում այլ միայն ժառանգում է աստծո բարքի ճոխությունը Հիսուս գնաց երկինք որպեսի 우гарքի մեզ մեր փրկության համար գրավական հանդիսացող Սուրբ ոքին Սուրբ ոքին նա է մեր փրկության գրավականն է նա է որ հաստատում է մեր փրկված լինելը Սուրբ Գիրքն ասում է ոքին մեր հոգիներին վկայություն է տալիս որ մենք աստծո որդիներ ենք Սուրբ ոքին է մեր փրկության գրավականը դրա համար դարձյալ աստծո խոսքն ասում է Սուրբ ոքուն միտը մեծրեք որը դեմնա ձեր քրկության գրավականն է եթե դու Սուրբ Օքոուն տրտմեցնում ես եթե դու ընդիմանում ես Սուրբ Օքոուն եթե դու պայքարում ես Սուրբ Օքոու դեմ քռիվես տալիս Սուրբ Օքոու դեմ դու ինքդ պայքարում ես քո դեմ դու ինքդ կործանում ես քեզ որովհետև նա քո քրկության գրավականն է դրա համար ամեն մեկ հավատացյալ պետք է իմանա համերաշխության մեջ լինել Սուրբ Օքոու հետ խաղության մեջ լինել Սուրբ Հոգու հետ։ Ներដաշտակության մեջ լինել Սուրբ Հոգու հետ, որովհետև միայն այդ դեպքում է որ Սուրբ Հոգին գործելու է քո կյանքում եւ ጢրոճը ստեղծած նոր կյանքը դարձնելու է քոնը, եւ Սատանայի կատարած ավերացությունները քո հոգու մեջ վերացելու է դրախտի եդեմական պարտեզի։ Սա է Սուրբ Հոգու գործը։ Նա ամեն օր գործում է հավատացյալի կյանքում նա ամենօր գործ ունի իմ եւ քո կյանքում նա եւ քրկության մատակարարն է եւ քրկության գravakanն է երկնքում մենք չենք կարող հայտնվել որպես ավետարանականներ կամ առաքելականներ կամ կաթոլիկներ այլ միայն որպես սուրբ ոգին մեր մեջ գրողներ մենք երկինք մտք չեն գործելով որպես այսինչ կամ այնինջ եկեղեցու հետևորդներ երկնքում այդ անունները չեն ճանաչում երկնքի դուրը բաց է միայն նրանց համար ովքեր որ սուրբ հոգով կնկված են ովքեր որ սուրբ հոգին կրում են իրենց մեջ եւ այդ կնիքը երևույթական կնիք չէ այդ կնիքը աներևույթ կնիք է Մի կարծեք, որ այդ կնիքը այն կնիքն է, որ երևույթական տեսանելի ձևով արվում է մարտուճակատին է քսվում կամ ձերքին է քսվում, սրա մասին չէ խոսքը։ Սա աներևույթ կնիք է, որ հավatքով է մարթը ընդունում։ Երբ որ մեկը ապավինում ու վստ아ում է Աստծուն դարձի գալով իր մեղքերից, նա կնքվում է Սուրբ Հոգով։ Աստված իր հոգιούով մուտք է գործում նրա կյանք։ Եվ դրա սոշապելի ապացույցը նրա փոխված կյանքն է ոչ թե իր ունեցած մկրտության վկայականը ով վիկ ամքան է կոմից ստորագրված այլ իր փոխված կյանքն է աստծո ստորագրությունը դա մեր փոխված կյանքն է երկրորդ ճշմարտությունն եկ է սուրփոքին է մեր կյանքում Հիսուսի ներկայության երաշխիքը Սուրպոկինե Հիսուսի ներկայության երաշխիքը մեր կյանքում Հիսուսն ասում է լավ է ձեզ համար որ ես երկինք գնամ Ինչու Ինչու է լավ Եթե որ դու գնում ես մեզանից, երբ որ դու հեռանում ես մեզանից։ որը վետերանն ասաց. Գնացեք ամբողջ աշխարհը աշակերտեցեք։ Աջյոսա վետերան 28 19 եւ 20։ Գնացեք ամբողջ աշխարհը աշակերտեցեք։ Մկրտելով նրանց հանուն հոր եւ Որթվոյ եւ Օկվույն սրփո։ Սովորエスրեք նրանց, որ ביסי պահեն այն բոլոր բաները, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, եւ ահա, ամեն օր ես ձեզ հետ եմ, միջև աշխարհis վերջը։ Քանի դուք գնում եք իրագործելու, իրականացնելու Քրիստոսի պատվերը, Հիսուս խոստացավ ձեզ այդ լինելու ամեն օր։ Հիսուս այս խոսքերն ասաց այն պահին, երբ որ նա համբարձվում էր։ Երբ որ նա հեռանում էր, պարադոքս է, հա։ Նա գնում է, բայց ասում է, ահա ես զես ձեզ հետ եմ, ոչ էլ աշխարհի վերջը։ Սա ի՞նչ է։ Զգացական, ինչ, է, ինչ է, եսպես, ստվող, է, որ քաջալերական, ինչ որ այսպես հույս տվող, հուսադրո խոսքեր էր, որ Հիսուսն ասաց որակի որովհիսի շատ չլացեն, որովհիսի շատ չտխրեն, ասած մի դերվի ես քո հետ եմ, միշտ հոգով սրտով քո հետ եմ։ Հիսուս երբ որ ասաց հոգով սրտով քո հետ եմ, իրականության մեջ նա հոգಿಯով ես էտե։ Ինչպես նա աշակերտների հետ էր։ Նույնպես նա ցանկացավ լինելու մեծ այդ ամեն մեկի հետ ինչպես նա քայլեց աշակերտների հետ ամեն օր եւ իր աշակերտներին ասաց միչեւ ի՞մայ իմ հետ ապրեցիք իմ հետ քայլեցիք ի՞նչ որ բանի կարիք ունեցաք աշակերտներն ասացին ոչ այդ նույն խոսքերն իսուսն ուզում է ասել ամեն մեկի ամեն օր, օր դրամալ նա երկին գնաց գիտե՞ք ինչու Որովհետեւ եթե Հիսուս երկինք չգնար, դա կդառնար անհնար մի բան։ Եթե Հիսուս ֆիզիկապես երկրից վրա լիներ, մաքսիմում քանի օկու հետ կարող էր լինել։ 12 20 30 70 քանի օկու հետ կարող էր լինել։ Հիսուսի ցանկությունը դա չէր։ Հիսուս երկինք գնաց, որովհետեւ իր մտքում դու կա իր։ Դու կա իր։ Yes։ Because that's amen մեկս։ Եվ նույնչապ որքան որ նա ցանկացավ լինել Հովանեսի հետ, Պետրոսի հետ, Թովմասի հետ, Տադեոսիoverlineգոմյոսի հետ, նույնչապ նա ցանկացավ լինել քո անունածը, քո անունածը, քո անունածը։ Նույնչապ նա ցանկացավ լինել իմ հետ եւ քեզ հետ։ Ինչպես նա պետք է իրականացներ դա։ Ամեն օր մեր երազների մեջ հայտնվելով Հիսուս չի ցանկանում երազներիդ մեջ քեզ հետ լինի։ Հիսուս ցանկանում է իրական կյանքում քեզ հետ լինի։ Մարդիկ երբեմն էսպես ողքեորված գալիս պատում են՝ գիտես ինչ, երազից մեջ Հիսուսին եմ տեսել։ Եվ ի՜նքան ուրախ, ի՜նքան ողքեորված ախպայր քույր։ Ինչ երազից մեջ։ Հիսուս ամեն օր, ամեն վայրկյան է քեզ հետ։ ոչ թե երազներիդ մեջ, այլ իրական կյանքում ինչպես Սուրբոգու միջոցով մխիթարում մերեց Հիսուս իր հոգியով իր ներկայությuna Չէ՞ որ նա ասաց երբ որ աշակերտները տրտմեցին ասաց մի տրտմեք ուրախ եgek որ ես գնում եմ որովհետև գնում եմ որ, որ, որ մխիթարի չգա այսինքն գալեսիային հոգին որը որ ծեր տրտմությունը վերափոխելու ուրախության ճիշտ է Հիսուսն ասաց՝ դուք պետք է լադ եւ ողբակ, բայց աշխարհը պետք է ցնծա, բայց ձեր լացը ժամանակավոր է լինելու, կարճ է լինելու։ Գիտե քանի օր տևեց։ Գիտե քանի օր տևեց այդ լացն ու ողբը։ 2000 տարի։ Ոչ, 10 օր։ 10 օր, ընդհանենը 10 օր։ Հիսուսը ամբարծվեց 10 օր հետո Աստոց խոստացավ Սուրբ Օքին եկավ։ 50-րդ օրը Հիսուսի խաչելության, ճիշտ է, կամ հարության គիրակիից 50 օր հետո։ Որ որ լինում էր Հիսուս այնտեղ միշտ հոց բազմություն կա։ Նրան միայն տեսնելու համար անգամ բարձր պաշտոնյա մարդիկ ստիփաց էին ծառ բարսանալու։ Միայն Հիսուսին տեստել, միայն Հիսուսին երևից տեսնել մարտիկային, որոնք ծառ էին բարսլանում, բարսը պաշտոնով մարտիկ եւ այլն։ Ամեն մարդ չէր կարող Հիսուսին տեսնել։ Իշեկային կնոջը, որ երկար մակարոններից հետո միայն կարողացավ Հիսուսի հանդերցին հպվել։ Իսկ ուրիշներ Հիսուսին տեսնելու համար ամոթը մի կողմ դրած բարսացան ուրիշի տան տանիքը եւ քանդեցին այդ տանիքը։ Դու կունենայի՞ այդ համառ ցակությունը։ Գտրβέρ այդ հնարավորությունը, գոնե ուրիշի տան, տան տանիքը կանդելով Հիսուսին տեսնել։ Կարիք չունես ոչ մեկի տան տանիքը կանդելու, եւ կարիք չունես ծառ բարսրանալու Հիսուսին տեսնելու համար, որովհետեւ Հիսուս գնաց երկինք, որ իր Սուրբ ոգիով ամեն օր շարունակ քեզ էլ լինի միջև իհա ե միջև աշխարհիս վերջը այսօր նրա դատար գերեզմանը տեսնելու համար հսկայական ջանքեր ջանքեր է պահանջվում այսօր միայն հիսուսի դատար գերեզմանը տեսնելու համար վիզայի քարիք ունես դոմս պետք է գնես հյուրանոցները շատ թանկ տրանսպորտային միջոցները շատ թանկ գնի ճարայությունը թանկ Եթե դու երբոր հասնես այդ տաճար որտեղ որ Հիսուսի գերեզմանն է այնտեղ ժամերով հերթ պետք է կանգնես որ միայն միայն տեսնես Հիսուսի դատարկ գերեզմանը Էդո քեզ գալի քեզ պատում է մի հուսախապություն երբ որ հասնում ես այնտեղ հասնում ես Երուսաղեմ Պարզվում է որ երկու տեղ կա Ոմանք ասում են սա է Հիսուսի գերեզմանը ուրիշներն ասում են չէ սա է Հիսուսի գերեզմանը Միաթալ գնում ես ընտեղես հերթ կանգնում։ Ահագին հերթ ես կանգնում, միաթալ գնում ես ընտեղես տեսնում։ Հիմա չգիտես ո՞րն է Հիսուսի իսկական ղերեզմանը սա թե նա։ Շո հուսա հապված է դես գալիս վերջ։ Միայն ղերեզմանը տեսնելու համար։ Ինչ գիտենք, մի օր գնանք, երկենք, ողջ զվելու է գուցե ոչ նայեր, եւ ոչ էլ նայեր։ Բայց Հիսուսի ցանկությունը այն չէ, որ դու նրա ղերեզմանը տեսնես, ղերեզմանի քարին հպվես կարող ես ամեն օր Հիսուսին հպվել ամեն օր Հիսուսին տեսնել կենթանի Հիսուսը տեսնել ամեն օր հարաբերվել կենթանի ճշմարիտ Աստված Հիսուս Քրիստոսի հետ ինչպես ունենալով հարաբերություններ Սուրբ Հոգու հետ որ բնակվում է քո մեջ նա քո մեջն է նա կոսարտում է եթե դու ընթունել ես եթե դու ապաշխարել ես եթ, եթե դու դարձի ես եկել ընթունել ես Հիսուսի փրկագործությունը նա ամեն օր քայլում է քեզ հետ հերթի կարիք չկա ճանապարհ կտրելու կարիք չկա կարիք չունես այսինչ քանայի կամ այնինչ հոգվի հետ կապեր ունենալ որովհետեւ Հիսուսի հետ կապ ունենաս առանց միշտորթի առանց միշտորթության առանց հանձնախմբի որոշման առանց միշտորթական ջանկերի առանց դեսպանատուն դիմելու առանց սրակամ նրա բարեխոսության դիմելու ես կարիք չունեմ սուրբերի բարեխոսությունը որովհետև Հիսուս առանց միշտորթի պատրաստ է շփվելու իմ հետ եւ քեզ հետ Իսուրփոքու միջոցով քո ներքին սենյակի մեջ քո անկյունը դտիր ծունկի եկ դրա առաջ սրտանց հոգիտ բացիր աղոտքով սիրտդ բացիր ու կտեսնես նրա ներկայությունը այնքան հզոր կերպով որ տեսան սուրբերը ճիշտ նույն ձևով ամեն մեկ մեղավոր մարդ կարող է այսօր դառնալ սուրբ սուրբ հոգու ներգործությամբ Սուրբ ոքին իզ զորուե Սատանայի գործած ավերածությունները վերածել եդեմական པարտեզի կատարյալ դրախտի։ Դա շրջում է ջուրերի վրաёв։ Այսօր է շրջում է քո ուրջը, որ փսիխոքյանքը փոխի։ Ո՞վ որ լինես։ Ինչ ո՞ր ես։ Ինչ տեսակ ճարը գործեր ասես, ի՞նչ գործել քո կո կյանքում։ Էական չէ, կարևոր չի։ Միայն սիրտդ բաց ծիռոչ առաջ, հոգիտ բաց Սուրբոքու առաջ, եւ Սուրբոքին գործելու է քո կյանքում։ Հիսուս մուտք է գործել հոգյանք սուրբ ոգու միջոցով եւ նա քարելու է քեզ այդ ապրելու է քեզ այդ Լցնելու է հոգյանքը ուրախությամբ ու ցնծությամբ եւ իր սրբությունն է տարածելու հոգյանքի վրա Դրա համար էլ Հիսուս երկինք գնաց եւ լավ է որ երկինք գնաց լավ է մեզ համար որ երկինք գնաց որովհետեւ եթե նա երկինք չգնար ինչպես էր իմ հետ լինելու Ինչպես եքս եք լինելու հերթ չեր հասնի մեզ։ Մեզանից առաջ շատ ուրիշներ կարող էին գնալ այնտեղ։ Ինչ ջեր աշխիք կա։ Որ ես կտեսնեי կամ դու կտեսնեիր Հիսուսին։ Բայց փարք դիոչ այսօր օրվա որ, որ, որ ժամին ցանկանաս, որ վարքյանին ցանկանաս։ Օրը 24 ժամ ցանկանաս, նա հասանելի է քեզ ամար նա խոխու խորքում է նա քայլում է քեզ այդ անձրև է գալիս նա թրճվում է քեզ այդ շոք է նա շոքվում է քեզ այդ քաղցած է նա քաղցած է քեզ այդ ցոշտ է նա ցոշտ է քեզ այդ նա քեզ էտ ամեն վարքյան իր սուրբ ոգಿಯով եւ պատրաստ է փոխելու քո կյանքը ոչ մի անքես փրկություն տալու այլ նաեւ փոխելու քո կյանքը դարձնելու այլ իր կամքի հաճությամբ։ Գաղատացի աստամակի մեջ Աստուծոս կնասում է 4-րդ գլուխ 6-րդ եւ 7-րդ համարներում։ Սա եկartanq եւ վերջացնենք։ Ահա դասից 4, 6 եւ 7-րդ համարներն ասում է. որովհետեւ դուք worthiner եք։ Աստված իր worthին հոգին Ձեր սրտերի մեջ ղրկեց Որ քաղաղակ է Աբբահայր Ոստի ալ ծառաչես հապավորթի եթեորթի ալ Աստու ջառանգորթը Քրիստոսով Ամեն Դուք ворթիներ եք եւ Աստված իր ворթին հոգին Ձեր սրտերի մեջ ողարկեց այն հոգին, որ ապրում էր Հիսուսի մեջ, պատկերացնու՞մ եք։ Ոնaik, ըը արևելյան կրոնների մեջ նրանք ովքեւ որ հավատում են ռեինկարնացիայի, վերամարմնավորման։ Նրանք մկնում են, ասում են, որ գիտես, այդ հոգին, մի հոգին, այնչոր հոգի մի օր ապրում է ծաղիկի մեջ մի օր ապրում է այսինչ կենթանու մեջ հետո կովի մեջ, հետո կូវից տեղափոխվում է մարտու մեջ։ հետո չգիտեմ ու ռեգան ու ինչոջ զարգացման process-ները ապրում եւ այլն։ աս սոսերը կովի մեջ բնակվող հոգին չէ որ մեր մեջ է դնում։ աս սոսերը այնքան մեծ է որ իր ворթու մեջ բնակվող Ո կին այն հոգին, որ Հիսուսին հարություն տվեց մեռելներից, այսօր որպես գրավական մեր մեջ է դրել։ Քո մեջ է դրել։ Որպեսի քեզլ մի օր հարություն տա։ Որպես քո փրկության գրավականը։ Տերը ողորմնե զս իรัնվան парքի համար։ Ամեն։ Ավարտին եկեք մեր գողթեր խոնարհենք աղօթքի համար։ Քես սրտանց պարկ ենք տալիս մեր երկնավոր Սուրբ հայր։ Տորակալենք մեր բարի հայրը, մեր բարի Աստվածը։ Այս մեծ սիրույթ համար օփտեր։ Որքանոր մեծ երկོས་սերը, երբ այն արտայծված քո սուրբ ծնունդով քո կյանքով քո կատարած գործերի մեջ քո խաչելությամբ եւ քո հարությամբ այդքան եւ մեծ էր քո սերը որ դու երկինք գնացիր որովհետեւ մեծտաս այդ նոր մարտը սուրբոքով արարված մարտը որպեսի նոր ադամը մեր մեջ բնակվի սուրբ հոգու միջոցով որը Հիսուս Քրիստոս է։ Բարեգութ Աստված այս խորհուրդը որ ཐակնված է եղել դարերի վեր, հազարամյակների վեր այսօր դու անարժաններից բացահայտում ես։ Աօթում եմ Ձեր որպեսի ամեն մեք հոգի այս падգամա լսողներից բացվեն սրտեր բացվեն դռներ խոսուր փոքուտ առաջ աղոթում եմ ովքեր որ դու ներգործես մեր կյանքերում ոչ միայն փրկելով մեր հոգիներ, այլ նաև փոխելով մեր կյանքերը ու մեզ քրիստոսանման դարձնել սուրբ հոգու միջոցով յոթայս պատգամ հلسողների մեջ կան դեր մարտիկ, որոնք որ Հիսուսը չեն ընդունել իրենց կյանքում առոթում եմ տալ որ հիմա խոսես նրա հոգուն։ բարեկամ, կուզես, դարնա, արան, Եվ եթե սիրելի բਾਰੇքամ, գուզես որ Հիսուսը քո կյանքի Տերը դառնա, սրտանց հավատանարան։ Զղճա մեղքերիդ համար եւ խոստովանիր մեղքերդ ጢրոճը, որովհետեւ ովոր խոստովանի եւ սրտով հավատա, դա փրկվի։ Ասա Տեր Հիսուս։ Ես դարձեմ գալիսի մեղքերից։ Ու խնդրում եմ ներես ինձ։ Իմ գործած բոլոր գիտਾਕից ու անգիտਾਕից մեղքերի համար։ Եփոխսինք յանքով Տեր։ Դարձնելով ինձ Քրիստոսը նման։ Քո բարքիդ համար։ Ամեն։